Տերը թող ինձ էլ օշնի, ինչ որ ուզում ա, որ խոսեմ, թող ինքը իրոք խոսա։ Մենք Ջեմա քույրը մեզ հետ դենց սերտողություններ ա անցկացնում, հիմա թակավորած գրքերն ենք անցնում այդ սերտողությունների ժամանակ։ Այս շատ հետաքրքիր ա ինձ համար, այս Դավիթի կյանքը, թակավորած գրքերը, որ կարդում եմ, շատ բան եմ սովորում, մենք շատ ենք կենտրոնանում նոր կտակարանի վրա, մի տեսակ հին կտակարանը ոնց որ այդքան շատ չենք կարդում, բայց ես տեսնում եմ, որ հին կտակարանն էլ իրոք արդիական ա, ու մենք շատ-շատ բաներ կարանք սովորենք սերտելով, կարդալով, մանավանդ Դավիթը մեզ համար շատ լավ օրինակ ա, թե ոնց ա ինքը Աստծո հետ հաղորդակցում, ոնց ա ինքը Աստծուց լսում, ոնց ա Աստված իր հետ խոսում, ոնց ա իրան ուղղորդում ամեն դժվար իրավիճակների մեջ։ Ուրեմն առաջին թագավորած 24 գլուխն ա, տենց սրտից դրվելա, որ այսօր կարդամ, կիսվեմ, միասին մտածենք, տեսնենք Աստված ինչ ա մեզ ուզում ասի այդ պատմության միջոցով։ Դե գիտեք, որ Սավուղը Դավիթի հետևից ընկած էր, անընդհատ ուզում էր իրան սպանի եւ այլն։ Ստեղ մի հատ դրվագ ա 24 գլուխը։ Դավիթը անկե ելավ եւ Ենգադի ամուր տեղերը նստավ։ Երբ Սավուղը փղշտացիներից ետ դարձավ, նրան իմացրին ու ասեցին. «Ահա Դավիթը Ենգադիի անապատի մեջ է»։ Այսինքն մենք ստեղ տեսնում ենք, որ Սավուղի կողքը մարդիկ կան, որ անընդհատ Դավիթի դեմ իրան բան են անում, չէ՞։ Դավիթը Աստծո սրտի մարդ էր, ու իր թշնամիները, տեսեք, Սավուղին տրամադրում են, ասում են, «Այ հա ընդեղա, գնա»։ Այսինքն դրդում են, որ գնա սպանի Դավիթին։ Սավուղը բոլոր Իսրայելից 3000 ընտրված մարդիկ առավ ու գնաց, որպեսզի Դավիթն ու նրա մարդիկը փնտրի այծյամների ժայռերի վրա։ Ճամփի վրա եղող ոչխարների փարախները եկավ, ու այնտեղ մի քարայր կար։ Սավուղը հարկավորության համար ներս մտավ։ Դավիթը իր մարդկանցով ներսը նստած էր։ Դավթի մարդիկը նրան ասեցին. «Ահա Տիրոջը քեզ ասած օրը սա է, թե քո թշնամիները քո ձեռքը պիտի մատնեմ»։ Տեսեք, Աստծո խոսքով Դավիթին ասում են, Աստծո խոսքը ասում ա, չէ՞, «քո թշնամիներին քո ձեռքը պիտի մատնեմ»։ Կարծես թե առերևույթ այդպես ա, Դավիթի թշնամուն կարծես թե Աստված իր ձեռքն ա մատնել, բայց կարդանք տեսնենք Դավիթի դիրքը, իր սրտի դիրքը ոնցն էր. «Քո աչքերիդ հաճո երևացը, երևցածը արա»։ Այսինքն ասում են, կարաս բռնես, սպանես Սավուղին, այսքան քեզ տառապանքա պատճառ է։ Դավիթը ելավ և Սավուղի վերարկուի ծայրը գաղտնի կտրեց, մի փոքրիկ կտոր վերարկուի ծայրից կտրում ա։ Բայց հետո Դավթի սիրտը զղճած Սավուղի վերարկուի ծայրը կտրելու համար։ Այսօր, որ կարդում էի այս հատվածը, շատ հետաքրքիր ա մեր, ինձ էի տեսնում տենց այս իրավիճակում, ու ասում եմ, Աստված ջան, մի բան արեց ու մի անգամից իր սիրտը զղճած, տեսնում ենք ոնց ա Սուրբ Հոգին ամեն արածի համար իր հետ խոսում ա, ասենք զղճում է կավ իր մեջ էլի, ու նայում եմ իմ կյանքին, ասեմ ես, որ իմ օրը ապրում եմ, չէ, ինչ որ բաներ եմ ասում, ինչ որ մարդկանց հետ եմ խոսում, իմ ընտանիքի անդամների, ինչ որ բաներ եմ անում, օրվա մեջ, քան չէ, որ սխալ բաներ էլ եմ անում, երբեմն մի բան եմ խոսում, որ պետք չէր, մի բան եմ անում, որ պետք չէր, ինչքան ա իմ սրտի մեջ է զղջումը գալիս,
Այս զղջումը կա արդյոք իմ սրտի մեջ, թե չէ, ուզում եմ, որ մենք բոլորս մտածենք, թող Սուրբ Հոգին իրոք մեր սրտերի հետ խոսա, որտեղ Աստծո ուզած մարդը զղջացող, Աստծո ուզած քրիստոնյանով, զղջացող իր սխալները տեսնող, իր սխալներից ազատվող, Աստծուն հնազանդվող քրիստոնյաննա, խոնարհված սիրտ ունեցող, Աստծո առաջ խոնարհ սիրտ ունեցող քրիստոնյաննա, Աստծո սրտի քրիստոնյաննա մարդը։ Սավ, ուրեմն, բայց հետո Դավթի սիրտը զղջաց Սավուղի վերարկուի ծայրը կտրելու համար, իր մարդկանցը ասեց, Աստված չանի, որ տիրոջ օծյալին իմ տիրոջս այս բանը ընեմ, ձերքս նրա վրա երկարացնելով, քանզի նա տիրոջ օծյալն է։ Հետաքրքիր բան ասում, ասում, Աստված չանի, որ տիրոջ օծյալի վրա իմ ձեռքը բարձրացնեմ։ Շատ եմ մտածում, ես հիմա մենք այնքան խառը ժամանակներ ենք ապրում, թացը չորի հետ խառնվել ամանավանդ այս պատերազմից հետո, չես հասկանում ով ա ճիշտ խոսում, ով ա սխալ խոսում, մենք բոլորս դատավորներ ենք դարել, սաղին դատում ենք, մեկը ճիշտ ա, մեկը սխալ ա, կարծես թե մենք շատ լավ գիտենք էլի, որն ա ճիշտ, որն ա սխալ, այ դու սենց ես, դու օրինակ մեկը ինձ ասես, դու հավատացյալ ես, պետք ա սենց վարվես, կամ երբեմն ես եմ ուրիշին կամ ասում, կամ մտածում, այ պիտի սենց վարվեր ես մարդը, հետաքրքիր ա, որ Դավիթի սրտի մեջ ես բանը կար, որ Աստծո օծյալի վրա ինքը ձեռք չպիտի բարձրացնի, Սավուղը հետևից ընկած ուզում էր իրան սպանի, իրան ինչն ա ամենավատ բանը, որ մարդու հետ կարա կատարվի, մեռնելը, չէ, որ մեկին սպանեն, իրա հետևից ընկած ուզում էր իրան սպանի, բայց Դավիթի դիրքը որն էր, ասմա չլնի, որ Աստծո օծյալի վրա ես ձեռք բարձրացնեմ, Սավուղը իր արածների համար, ինքը ու Աստված, ինքը Աստծուց իր արածների համար պատասխան պիտի ստանա, և ստացավ էլ իր արածների պատասխանը, բայց Դավիթի դիրքը ինչ ճիշտ էր, ու զուգահեռներ եմ անցկացնում մեր կյանքի հետ էլ, մենք էլ շատ զգուշ լինենք մեր արարքների, մեր քննադատումների, մեր խոսքերի, հատկապես Աստծո օծյալների հետ կապված, մենք չդնենք ու դատենք, մենք Աստծո վախը ունենանք, որովհետև այդ մարդիկ Աստծո օծյալներն են, Աստված իրանց դատաստանը, իրանք Աստված, իրանց հարցերը կլուծի, բայց մեր դիրքը թող ճիշտ լինի, մենք մեզ դատավորներ կամ չգիտեմ, բաներ չվերագրենք ինչ-որ բաներ, ես վախը ունենանք, որո Աստծո օծյալի դեմ մենք ոչ մի բան չասենք։ Դավիթ այս խոսքերով իր մարդկանցը զսպեց ու չթողեց, որ Սավուղի վրա հարցակվեն, հետաքրքիր ա, որ իր զինվորները ուզում էին հարցակվեն ու ինքը ինչքան ճիշտ առաջնորդա, որ ինքը կարողանում ա զսպում, ասում ա մի արեք, ճիշտ օրինակ, ճիշտ ուղղություն ա տալիս իր զինվորներին, Սավուղը քարայրից դուրս ելավ ու իր ճամփան գնաց, նրա ետևից Դավիթն էլ քարայրից դուրս ելավ ու Սավուղի ետևից կանչելով ասեց, ով տեր իմ թագավոր, երբ Սավուղը ետին նայեցավ, Դավիթը երեսը գետինը ծռելով երկրպագություն արեց, իրա թշնամուն, որ իրա հետևից ընկած իրան հալածում ա, այդ օծություն ինքը ինչքան ա հարգում, որ խոնարհվում ա նրա առաջ, հետո ա սկսում խոսալ, և ասեց Սավուղին, ինչու համար մարդկանց խոսքին մտիկ կանես, որոնք քեզ կասեն, թե ահա Դավիթը քեզ չարություն անել կջանա, ահա այսօր քու աչքերդ կտեսնեն, թե Տերը այսօր քարայրի մեջ քեզ իմ ձեռքը զմատնեց, ու ասեցին, որ քեզ մերցնեմ, բայց ես քեզ խնայեցի ու ասեցի, ես իմ ձեռքս իմ տիրոջս չեմ երկարացնի, քանզի նա տիրոջ օծյալն է,
տես հայր իմ, տես քո վերարկուի ծայրը իմ ձեռքիս մեջ է, ու ես քո վերարկուի ծայրը կտրեցի, բայց քեզ չմերցրի, սրանից հասկացիր ու տես, թե իմ ձեռքիս մեջ չարություն ու անօրենություն չկա, ու քեզ դեմ հանցանք չեմ արել, բայց դու ինձ մերցնելու կաշխատես, Տերը դատաստան թողանի իմ ու քո մեջտեղ, ու Տերը իմ վրեժս քեզնից թողարնի, բայց իմ ձեռքս քո վրա պիտի չլինի, ինչպես հին առակը կսե անորեններից անորենություն կել է, բայց իմ ձեռքս քո վրա պիտի չլա, Իսրայելի թագավորը որի ետևից ընկել կհալածես, Մեռաթշան ետևից, լուի ետևից ելար, ինքն իրան լու, մեռաթշուն, այնքան խոնարա, որ ինք իրան տեսեք ինչերի հետ ա համեմատում, ուստի Տերը դատավոր ելավ, և իմ ու քո մեջտեղ դատաստան թողանի, և տեսնի ու պաշտպանի ինձ, և քեզ, և քո ձեռքից ազատի ինձ, ինչ որ իրա սրտի մեջ կար, ինքը սավուղին ասում ա, Երբեմն մի բան եմ նկատել մեր մեջ, մեր քրիստոնյաներից մեջ սենց բան եմ մտածել, նկատել, ասենք մեկը մեզ չարիք անում, մեկը մեզ ինչ-որ վատ բան անում, չէ, երկու ծայրահեղություն կա, մենք մտածում ենք, վայ, որպես քրիստոնյա ցույց էլ չենք տալիս, որ բա դու ինձ սենց վատ բան արեցիր։ Տեսեք Դավիթը ամեն ինչ ասում ա սավուղին, ասում ա, դու իմ հետևից ես ընկել, դու ուզում ես ինձ սպանես, ինքը Աստծո ուզած ձևով ա իրա թշնամու հետ վարվում, շատ իմաստությամբ ա վարվում, մենք խնդրենք Աստծուն, թող Աստված մեզ այդ իմաստությունը տա, որ մենք կյանքի տարբեր իրավիճակներում կարողանանք այս ձևով վարվենք, և հետաքրքիր ա, որ երբեմն էլ սենց բան եմ նկատել, որ մարդիկ ասում են, դե որ քրիստոնյա եմ, ցույց էլ չեն տալիս, որ մարդը բացահայտ վատ բան անում, ասենք, չգիտեմ, չարիք ա անում, բա չբռնես ձեռը, ասես, վատ բան ես արել, սխալ ես արել, մի արա, կեղծ սեր ենք խաղում, մեր կողքի մարդկանց հետ, ասում ենք, լավ է, չասենք ոչ մի բան, կամ էլ մեր գործը չի, ու ես ձև մեղքը շատանում ա, ու եսպես մարդը երբ որ սխալ վիճակի մեջ ա լինում, ինքն ոչ ոք կողքից չի ասում, որ դու սխալ արեցիր ես բանը, կամ սխալ ես անում, քույր ջան, եղբայր ջան, ուղղվի, ու սենց էլ եկեղեցին չի աճում, սենց էլ մեր կյանքը անպտուղ ա լինում, չգիտեմ, թող Աստված մեզ իմաստություն տա, այս Սուրբ Գրային օրինակների վրա մենք իրոք կարողանանք, սովորենք, ոնց վարվենք այս մարդկանց հետ, ես ինքս էլ եմ հիմա մի դժվար իրավիճակի մեջով եմ անցնում, որ ես չգիտեմ, այս մարդու հետ ոնց վարվեմ օրինակ, դու ոչ մի բան չես արել, ինքը քո հանդեպ չարությամբ ալծված, չգիտեմ, ինչ անես, պտի հաղոթենք, խնդրենք, որ Աստված մեզ իմաստություն տա, հասկանանք, ոնց վարվենք, ու ինչ Աստված ուզում ա, որ մենք անենք, մենք պիտի էտ անենք, Եսա այս գլուխը կարդամ, մի քանի տեղ ես թագավորած գրքերի մեջ, բթագավորացի առաջի գլուխներն էլ, որ կարդում եմ, չէ, անընդհատ Դավիթը հարցնում ա Աստծուն, ասմա զարկեմ, օրինակ, ստեղ 23-րդ գլխում, երկրորդ խոսքից ասմա, Դավիթը տիրոջը հարցրեց ու ասաց, գնամ այս փղշտացիներին զարկեմ, Տերը Դավիթին ասաց, գնա փղշտացիներին զարկի, ու շատ կասենց օրինակներ, որ ասմա, սա այդ սարը բարձրանամ, ես ինչ բանը անեմ, Դավիթը հարցնում ա, փոքր-փոքր բաները, ու Աստված իրան պատասխանում ասմա, հա, այսպես արա, կամ գնա զարկի, կամ մի գնա, կամ բարձրացի, կամ մի բարձրացի, արդյոք մեր կյանքում էլ ա այսպես, մենք անընդհատ աղոթում ենք Աստծուն, խնդրում ենք, ասում ենք, բայց մենք պիտի կանգ առնենք, տեսնենք, Աստված արդյոք մեզ հետ խոսում ա, մեզ պատասխանում ա, մենք պիտի ուշադիր լինենք, եթե Աստված մենք ենք մենակ խոսում, Աստված մեզ հետ չի խոսում, ուրեմն ինչ-որ մի բան սխալ ա մեր կյանքում, ինչ-որ մի բան, մենք պիտի կանգնենք, անդրադառնանք սրան,
շատ է եղել, որ ինձ էլ են ասել, ես էլ ուրիշներին, ասենք ասել են, այս իրավիճակում ոնց վարվենք, ասում ենք, գնա աղոտ քարա, տես Աստված քո սրտին ինչ է ասում, պիտի որ խոսա Աստված մեր սրտերին, չէ, չի կարա լինի մի երկխոսություն, չէ, աղոտքը չի կարա, ես անընդհատ Արմինե քրոջը, անընդհատ ես խոսամ, ինքը չխոսա ինձ հետ, պիտի ինքն էլ չէ խոսա, երկխոսություն պիտի լինի, ի՞նչն է պատճառը, որ մենք խոսում ենք ու Աստված չի խոսում մեզ հետ, ուղություն չի տալիս, չի պատասխանում, դիսրանել անդրադառնանք ու խնդրենք, ասենք Տեր, խոսա մեզ հետ, Սուրբ գրքի միջոցով կարա խոսա, մեր քրիստոնյա քույր եղբայրների միջոցով, բնության միջոցով, տարբեր բաների միջոցով, բայց մենք կհասկանանք, որ այդ Աստված խոսած մեզ հետ։ Շարունակեմ կարդալը, և Դավիթ այս խոսքերը Սավուղի խոսելը լմնցրեց, Սավուղն ասեց, որդյակ իմ Դավիթ, սա քո ձայնն է, իբր թե չգիտի, որ Դավիթի ձայնն է, Սավուղն իր ձայնը վերցրեց ու լացեց ու Դավթին ասեց, դու ինձնից արդար ես, քանզի դու ինձ բարի կարիր, բայց ես քեզ չարի քատուցեցի, ու դու այսօր քո ինձ արած լավությունդ հայտնեցիր, որովհետև Տերը ինձ քո ձեռքդ մատնեց, բայց դու ինձ չմերցրիր, որովհետև մարդը, եթե իր թշնամին գտնելու լինի, նրան թող կտա, որ խաղաղությամբ գնա, ուստի այսօր քո ինձ արածիդ փոխարեն Տերը քեզ բարիք թող հատուցի։ Հիմա գիտեմ, թե դու անշուշտ թագավոր պիտի լինես, ու Իսրայելի թագավորությունը քո ձեռքիդ մեջ պիտի հաստատվի։ Հիմա տիրոջով ինձ երդում արա, թե ինձնից հետո իմ սերունդս պիտի չմերցնես, ու իմ հորս տնից իմ անունս բնաջինչ պիտի չանես։ Դավիթը Սավուղին երդում արեց, հետո Սավուղը իր տունը գնաց, իսկ Դավիթը իր մարդկանցով ամուր տեղը ելավ։ Այսինքն Դավիթի այս խորագիտությունն էլ ենք տեսնում, թեև Սավուղը խոսքերով ասում ա, որ վայ, դու ինձ սենց բարի կարեցիր, թվում ա, թե արդեն ինչ-որ հաշտություն եղավ, չէ, բայց Դավիթի իր ճանաչում ա Սավուղին ու չի գնում, չի մոտենում, հեռու ա մնում, էլի, մենք, ես իմ կյանքում եմ տեսել, որ շատ ժամանակ մենք այս խորագիտությունը չունենք մարդկանց հետ շփվելու մեջ, մենք շատ ենք խափվում, մեկը, որ մեզ սենց խոսում ա, ինչ-որ դրական բաներ ասում, մենք սենց մի անգամից կարող ա ընդունենք, չգիտեմ, էլի, այս խորագիտությունը չունենք, թող Աստված մեզ իր խորագիտությունն էլ տա, որ իրոք մենք կարողանանք մարդկանց հետ, մենք այնպես ապրենք, որ իր իմաստությունը, խորագիտությունը, իր շնորհները միշտ մեր մեզ հետ լինեն, մեր վրա լինեն, ու այսպես ապրելու ձևը որն ա, մենք ուղակի պետք ամնանք Հիսուսի մեջ, ոնց որ բանը, վազը իր այդ որդատունկի վրա տնկված ա, ինքը որդատունկից սնվում ա ու պտուղ ա տալիս, չէ, այդ վազը, մենք պիտի մնանք այդ որդատունկի մեջ, պիտի մնանք Հիսուսի մեջ, որպեսի պտուղ տանք, որպեսի սնվենք իրանից ու պտուղ տանք, ինչն ա մնալը, ես տենց ինչ որ իմ մտքիս, իմ սրտիս, իմ կյանքիս մեջ կա, ես ա, որ մենք քրիստոնյաներով առավոտը որ արթնանում ենք, մենք պետք է ամենա առաջի գործը Աստվածաշունչ կարդանք ու աղոթք անենք, մինչև որևէ մեկի հետ խոսալը, հեռախոսով շփվելը, մինչև որևէ մեկին հետ հաղորդակցվելը, մենք պետք է մեր տիրոջ հետ հաղորդակցվենք, մենք հենց առավոտը շուտ արթնանում ենք, մենք պետք է Սուրբ գիրքը կարդանք, տեսնենք Աստված այդ օրվա համար մեզ ինչ ա ասում, մենք պետք է այդ պաշտպանության զրահները հագնենք, մենք պետք է աղոթք անենք այդ օրվա համար, ամեն ինչի համար պիտի աղոթք անենք, որ Աստված
մի ամբողջ օրվա բերա մեր վրա դրված, չէ, օրինակ առավոտ արթնացել ենք, մի ամբողջ օրվա բերա, չէ, ասմա Սատանան մռնչացող արյուծի նման պտտվում է քրիստոնյայի չորս կողմը, թե ոնց կուլտա, մանավանդ էս վերջի շրջանում մենք շատ ենք տենում էս փորձությունները շատացել են մի տեսակ, մենք պտի այդ զրահները հագնենք, կարդանք, աղոթք անենք ու խնդրենք Աստուն ամեն մի փոքր բանի համար, նույնիսկ եթե մենք մտածում ենք, որ սա փոքր բանա, չէ, փոքր բաներ չկա, մենք պտի ամեն ինչի համար խնդրենք Աստուն։ Օրինակ երեկ իմ աղջկա հետ զրուցում էի, հետաքրքիր բան ասեց, ես էլ եմ շուտ աղոթել եմ, հիմա էլ ա կարիքը կա, որ աղոթեմ, ասմա ես միշտ աղոթում եմ, ասեմ Աստված ջան, ով որ քո կամքը չի իմ շրջապատից հեռացրու, ով որ քո կամքն ա, դու այդ մարդկանց բեր իմ շրջապատը, կարանք աղոթենք դրա համար, կարանք աղոթենք, որ Տեր Աստված, դու իմ հեռախոսազանգերը, ով պիտի ինձ զանգի, դու որոշի, ով որ քո կամքը չի, դու խափանի թույլ մի տա, որ զանգի, ով ա քո կամքը իմ տուն գա, դու նրան բեր իմ տուն, ով որ քո կամքը չի, դու փակի իր ճանապարը, ամեն ինչի համար, այնքան բաներ կա աղոթելու, որ մենք տեսնում ենք, որ փոքր բան չկա, մեր օրը, քրիստոնյայի օրը պիտի աղոթքով ու Աստծո հետ անցկացնենք։ Հետաքրքիր ա, որ պատերազմի ժամանակ, դե գիտեք, որ մեր տղան զինվոր էր ու դե ամենավտանգավոր տեղերում ա եղել էլի, այն ժամանակ Հադրութում էր շատ վտանգավոր, հիմա էլ Սյունիքում ա էլի վտանգավոր ա, միշտ որ մտածում եմ, ասում եմ Տեր ջան, խի ա էլի սենց, որ էս մեր երեխեն սենց տեղեր ա ընգնում ծառայության, էս բանն ա գալիս սրտիս մեջ, որ այդ որ տեղի համար, որ շատ աղոթքի կարիք կա, ոնց որ Աստված տանի, որ տեղի համար շատ աղոտ քարվի, տեսեք մեր եղբայրակցության քույրերը եղբայրներն էլ, որ գիտեն մեր երեխեն տեղա, իր համար սկսում են աղոթելու, ոչ միայն իր այդ տարածքի, իր հետ եղող զինվորների համար, ու մենք իրոք տեսնում ենք, որ Աստված ոնց ա այս աղոթքներին պատասխանում, Սաղմոսի մեջ ասմա, թեև մահվան շուքի ձորի միջով էլ անցնեմ, չարից պիտի չվախենամ, որովհետև դու ինձ հետ ես, քո ցուպն ու գավազանը ինձ պիտի մխիթարեն։ Մենք տեսնում ենք, որ Դավիթն էլ ա մահվան շուքի ձորի միջով անցնում, բայց Աստված ոնց ա իրան պահում, ոնց ա իրան բարձրացնում իր աշնամիների վրա, տեսնում ենք ու պիտի սովորենք, խնդրենք թող Աստված մեզ այս ձևի հավատք տա, որ կարողանանք իրոք այս ձևով քայլենք, այս մեր օրացույցի նյութերի մեջ կարծեմ մարտի 24-ի նյութն ա, եթե չեմ սխալվում, ասմա Տեր Աստված, հիմա բառացի չեմ հիշում, մոտավորապես էս միտքն ասում, որ Տեր Աստված ինձ ազատի պարզունակ հավատքից, որ ես մտածեմ, որ չմտածեմ, որ իմ կյանքում դժվարություններ չեն լինելու, այսինքն Աստված մեզ ասում է, լինելու են այդ դժվարությունները ձեր կյանքում, բայց ես ձեզ հետ եմ և ձեզ օգնելու եմ, որ դուք հաղթահարեք ու այդ դժվարություններով ձեր ձեռքը բռնած, ես ձեզ տանելու եմ ու անցեմ կացնելու։ Մենք տեսանք այս 24 ժամի աղոթքները, որ դրեցինք, իրոք տեսանք, թե Աստված ոնց բոլորը ասում էին այս ընտրություններից առաջ կամ հետո քաղաքացիական պատերազմ ալինելու, մենք ընտրություններից առաջ մինչև ամսի 27-ը 24 ժամի աղոթքներ դրեցինք եղբայրակցությունով ու մենք տեսանք, որ Աստված ոնց պահեց այս ընթացքը, այս լարված շրջանը, փառք Աստծո սրա համար, շարունակենք աղոթել մեր երկիրը շատ ծանր վիճակի մեջ, ա մեր երկրի համար թող Տերը իրա ողորմությունը իջեցնի, նաև
հեղափոխությունից առաջ էր Համլետ եղբայրը մեզ 4 հատ աղոթքի նյութեր տվել, մենք արդեն մի քանի տարի է այդ նյութերով աղոթում ենք, կարանքը մեր տանն էլ էլի շարունակենք այս նյութերով աղոթել, մեկը որ Սուրբ Հոգու գործին մենք մեր մեջ չխանգարենք, որ Սուրբ Հոգին մեր մեջ գործի և իր գործը կատարի, մյուսը որ Աստված օշնի, որ մեր երկիրը օրինական ճանապարով գնա, օրինական երկիր դառնա, մյուսը, որ մեր առաքելական Սուրբ եկեղեցին Աստված պայծառացնի, օշնի և Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիրը կնքվի Աստծո կամքի համեմատ։ Այս 4 աղոթքներն էլ կարանք շարունակենք անել այսպես։ Այսքանն էր, որ ուզում էի կիսվեմ ձեզ հետ, Տերը թող օրհնի, զորացնի, հավատարիմ ու խոնարհ պահի մեզ Աստծո առաջ, ամեն։